Այսօր Երևան քաղաքում մանավանդ կենտրոն վարչական շրջանում տիրում է խայտառակ վիճակ ավտոկանգառների հետ կապված։ 2-3 օր սկսել աշխատանքային խումբը այդ աշխատանքները իրականացնել, 80% գումար հավաքողները պակասել են կենտրոն վարչական շրջանից։ Իրավունք չունեն, որտեղ կանգնեն գումար գանձեն։ Մեզ պետք է, որ մեր քաղաքացիները հանգիստ կարողանան մտնել խանութ, հանգիստ կարողանան սրճարան եւ մնացած տեղերը։ Ճանապարհային ոստիկանությունը, տրանսպորտի վարությունը հստակ տեղերը կհատկացնի, ըստ այդ տեղերի նոր պայմանագրեր կկնքվեն։